մարդ թազա հարս լիներ, առավոտ 6-ին գնար զուգարան, կիսուրը գար տեղաշորը հավաքեր։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի, մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդը մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդը մեկը, մայր իշխանություն, մարդը մեկը, լրիվ հինը մեկը, հարսը մեկը, մեզ համբերություն, մարդը մեկը, անջատած խելքը, դարտը մեկը, իրար ախառնում, մարդը մեկը, խորամանկը մեկը, մարդը մեկը, այ քեզ պատմություն, մարդը մեկը։ Թամարիկ ջան, էս Լաքմի շոկոլադն է վերցրած, խնամուստուն քաղցրով մտնենք։ Ոնց մամաս տարավ 58 տարեկան, չէ՞ շո։ Ինձ անցնում ժամանակները։ Դու քանի տարեկան ես, Ռուզան տան։ 56։ Մեծ ես երևում։ Բայց դեմ քեզ դու սուր։ Լավ, լավ, արագացնենք, արդեն 12-ն է, բայց պետք է շատ կամաց մտնենք, որովհետև Սամվել ձյաձային առանձին ենք պարկացրել, դե քնաբերն ու ցավազրկողը նոր ա խմել, էլի։ Լավ պրծաք փորձանքից, մեծ է շունը, էլի։ Ոչինչ բան չկա, կանցնի, գնացինք։ Էս հիմա չենք վարում։ Happy birthday to you. Սամվել ձյաձ, մենք ենք, մենք։ Ժողովուրդ ջան, կոշմար էի տենում։ Սուրիկ ջան, մի քիչ կամաց էլի, ոy։ Կներես, ցավը տանեմ։ Լավ, լավ։ Happy birthday, dear Բայան։ Happy birthday, իմ սիրելի աշխարհի մամա, իմ ցավը տանեմ, մեռնեմ ջանի, չի մոմերատ։ Երազանք պոյ մոմ ջոն։ Ախ, թող իմ ողմակից ոչ մի գայլ չպակասի։ Մամ ջան, էլ այնտեղ նայ, մերը ոհմակ չի, մերը հոտ ա։ Հեսա որ վեր եմ կացել, չէ՞, գլուխը ջարդելու եմ։ Մի հատ քեզ հավաքի, արա։ Գայան ջան, էս է քո նվերը։ Պրեզենտ։ Վայ, խնամի ջան, էս ինչ լավ անակնկալ էր, շատ շնորհակալ եմ նվերի համար։ Կներես, էլի տունը մի քիչ թափռտած ա, նստեք, նստեք։ Նորից գարուն է, նորից սեր, սիրո գազեր։ Կյանքս, չես գալի մամայի ծնունդը շնորհավորես։ Այ, սուր առավոտը կշնորհավորեմ, էլի, թող քնեմ։ Բայց մաման կնեղվի։ Ինչի ես չէի նեղվում, որ իրանք առանց ինձ գնացել էին մոլերը։ Քեզ մի քիչ վեհ պահի, այ մարդ։ Հերիք ա էլի, մամա, այդ բառերը նույն ինտոնացիայով կրկնես։ Լավ, գնա, հեսա կգամ։ Թաքնվի, սպասում եմ։ Հերիք ա տենց վրես նայես։ Հեսա կգամ։ Հիանում եմ, կյանքս։ Համով ա, չէ՞։ Հա, շատ լավ ա։ Սոկ մի հատ։ Այնտեղ փարթին էլ էին, փուլի դեմ ասեմ, սեղաններ էին, այնքան գեղեցիկ էր, այնքան անակնկալ էր։ Շնորհավոր ծնունդդ, մամ ջան, առողջ լինես։ Փառք Աստծո, առողջ եմ։ Նատ ջան, արի նստի, տորթ կեր, սա քո սա բերել։ Ահա։ Դե վերցրեք բաժակները, վերցրեք։ Էս բաժակով եւս մեկ անգամ ծնունդդ շնորհավոր, քուր ջան։ Ինչ եմ ասում, է քուր ջան, այ, Գայան ջան։ Լավ լուրջ ժողովուրդ։ Մտածում եք մենք այդքան միամիտ ենք։ Մենք ողջ ճշմարտությունը գիտենք։ Ժողովուրդ ջան, սրա տակ խոսացեք, էլի։ Լավ ժողովուրդ, ուզում եմ հասկանամ ինչն էր խնդիրը, որ թաքցնում էիք Սամվել ձյայի պատմությունը։ Դե պատասխան տուր։ Է, այ մարդ չունի ինձ ա կծել, սայակ ա պահել։ Սաքո ջան, տենց ստացվեց ուղղակի։ Քեռին էր էլի բլթցրեց, մենք էլ ընկանք կրակը սախտանով։ Սաքո ջան, Ռուզան ջան, իրականում ես եմ մեղավոր։ Ուղղակի մտածեցի առաջ օրով ձեզ գրուզիտ չանենք էլի։ Թե ինչ եմ ասում, է գրուզիտ։ Բան, դու ասա։ Լավ, ես պատրաստ եմ իմ ողջ կապերը ներդնեմ, որ կարողանանք գտնել Սամվելձյային։ Քեզ ինձ Տերն ա ուղարկել։ Լավ, ոնց որ ասում են, ճշմարտությունից լավ բան չկա։ Մեկ ա մի օր բացահայտվելու էր էլի այս սուտը։ Իրականում, Ռուզան ջան, մենք էլ նենց վատ էինք զգում այս ամեն ինչի հետ կապված, հա, շատ, շատ, շատ։ Այ, ծնունդը շնորհավոր։ Ծնված օրվանից քարքարոտ ճամփով քայլող Գայան ջան։ Մամ ջան, կուզես են քո սիրած երգը դնեմ մի քիչ ցրվես։ Գրիգորի Եսայանի «Ոնց եմ քեզ սիրում» երգը դիր, մի քիչ թեթև արա։ Ոնց եմ քեզ սիրում, ոնց եմ քեզ սիրում, ոնց եմ քեզ սիրում, ոնց եմ քեզ սիրում, բայց արգարում։ Ոնց եմ քեզ սիրում, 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 դու մեր կյանքի, բայց արգարում։ Մարդը մեկը։ Հիմա որ աղջիկ, ես քեզ դիտել սիրում, դու մեծանում ես, ծաղկում ես դու ինչպես գարուն, անում ես շողին, անորս երազանք է։ Հիմա որ աղջիկ, ես քեզ ուրիշ ձև եմ սիրում, դու մեծանում ես, ծաղկում ես դու ինչպես գարուն, անում ես շողին, անորս երազանք է, անորս երազանք։ Մարդը մեկը։ Բարլուս։ Բարլուս, բարլուս։ Լեգենդար լեժանկա դարձավ։ Մնում ա Ավետ Բարսեղյանը քնի վրեն։ Էս ոնց ենք խմե, էստե ոնց եմ քնե, Հայկ ջան։ Քոնը հələ փառք այ ցավդ տանեմ։ Մեր Սուրոն նենց էր խմե, գնաց է քնել ա Ռուզանի տեղը։ Ջան, ջան, Ավետ, կացար ախպեր, բայլուս։ Բայլուս, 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 Ավետ ջան։ Դու տենց էլ ինձ չհիշեցիր, չէ՞։ Չէ։ Է, լավ նայ։ Նայում եմ, Աղվան ջան, տեղը չեմ բերում ոնց որ։ Այ ախպեր, սրանից մի 15 տարի առաջ բաջանաղիս աղջկա հարսանիքը դու ես երգել։ Ոնց որ հիշեցի։ Բա ոնց ես։ Ահա։ Ստատուսը պատրաստ է։ Մարդ քեռի լիներ, ում տեներ հարցներից չես հիշում, բա։ Բարև ձեզ։ Հայկո, գնացի մամայի ծնունդի համար ռեստորանում տեղ պահեցի։ Կանանցով թող իրենց համար նշեն, մերոնք են ու իրենց առաջվա կոլեկտիվը, էլի։ Ապեր, հուսով եմ Շողակաթին ու Թամարիկին զալոկ չես թողելու։ Գրիգորի ջան, մեջքը թող շատ չցավաց։ Մե ախպերը տենց իրեք ձվանի ձվածեղ սատլուկն ա, արի, արի։ Ես էլ մի հատ գնամ այնտեղ, մեռա։ Վեր կաց, այ ալկոգոլիկ։ Վեր կաց։ Ինչ է, կյանքս։ Ես քեզ քանի անգամ եմ ասել, խմելու չափը իմացի։ Ինչ եմ արել։ Գնացել էիր, մտել էիր Ռուզանի տեղերը։ Տենց ո՞ն եմ արել։ Էդ էլ հեչ, մնացածը հիշացնեմ։ Եսայանին գնացել էիր, ասում էիր, Ռուզանի հետ լավ էլ սազում եք։ Կներես, կյանքս խմած եմ եղել։ Եսայանը ո՞վ ա։ Խոսքս հիշի, այդ մարդիկ ձեզ երկար չեն դիմանալու։ Ռուզանի հետ կեղծ ժպիտին մի խաբնվի։ Էդ էլ կոֆետի։ Օքեյ, տղաս, դու որոշի, դու ես ապրողը, բայց այս ամեն ինչ ինձ դուր չի գալիս։ Մամ, վերջացրա, Շողակաթը բարոյական աղջիկ է։ Այսօր դժվար է տենց բարոյական աղջիկ գտնելը։ Ընտանիքը բարոյական է, բա ընտանիքը ինչ տարօրինակ է։ Դու տենում ես, օրը մի բան է այս սրանց հետ կատարվում։ Oh my god, պատկերացնում ես, մեզ ինչ ա սպասում։ Սրանք որ սենց են, սրանց հերը ինչ կլինի։ Հոր հետ չեմ ամուսնանալու, մամ։ Ոչ, Շողակաթ, դու իմ տուն չես մտնելու։ Չես։ Բարև ձեզ։ Ռուզանը դուք եք։ Hi, yeah. Ես ձեր տան տերն եմ։ Եթե հարմար է, բարձրանանք տունը ստուգենք, հա։ Այ, օքեյ, իհարկե հարմար է։ Միանգամից այսօրվա գումարն էլ վերցրեք, շնորհակալ եմ։ Հիմա ձեր մանրը տամ։ Մանրը։ Ահա։ Okay։ Հայ։ Սևակ տղա, փաստորեն այսքան ժամանակ ինձ խաբում էիր, հա։ Just a minute. Վարազդատ պապը չեպրենը ումուզին զարգաց, այդպես վազելով հա, կայնե մանչ, կայնե մանչ, կայնե մանչ, կայնե։ Դե ես գնացի աշխատանքի։ Միանգամից այնտեղից կգամ ռեստորան։ Ես չեմ գալու, Սևակին արդեն ասել եմ։ Ինչի՞։ Հետաքրքիր աղջիկ ես, Նատալիա։ Ես չգիտեմ իմ մարդը ուր ա, ինչ խղճով գամ ռեստորան, վաղը դատաստանից ինչ եմ ասելու։ Մի բան քո հորին ասել է։ Այսինքն։ Լավ, ես գնացի։ Քո ծնունդն ա, դու որոշ իմ ջան։ Հենց այդպես։ Դե, տիկին Գայանե ջան, ես պետք է գնամ։ Արի մի գնա, եկել ես մնա։ Լավ եմ երգում։ Գիտեք, մանկուց երազել եմ արտիստ լինել, ձեր նման բեմի արտիստ, բայց հայրս չթողեց։ Շատ, շատ լավ եք երգում, բայց պետք է գնամ։ Ես ձեզ կուղեկցեմ։ Շնորհակալ եմ ձեր այցի համար։ Հույսով եմ մենք էլի կհանդիպենք։ Համեցեք։ Իսկ մի հատ լավ վոկալիստուց չկա, մամային ընդունենք։ Մտածենք։ Արամեին կբարևեք։ Եղավ։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Ձախ Հարութին էլ։ Մամ։ Սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ։ Ես քեզ չէի ասելու այն ինչ որ կա իմ սրտում, բայց կարմիր սիրո գինին դարձա։ Ես քեզ չէի ասելու այն ինչ որ կա իմ սրտում, բայց կարմիր սիրո գինին դարձավ սրտիս բանալին։ Lo que tengo si te... Պուշ, վախեցա։ Լսի, make-up շողոն դառավ դռ շողակաթ, հիմա էլ singer շողո։ Հա, ինչ ա եղել։ Կարող եմ մի օրը դառնեմ actor շողակաթ։ Դե նորմալ է։ Հայկական կինոներում ով կուխտում է բելի դերախաղում, գրում է Instagram-ի էջում actor։ Լսի, բայց ծիծաղալուս մի նայ։ Սաքո ինձ մոտ խայտառակ ենք եղել։ Նենց ստրեսի մեջ եմ։ Կյանքս, եթե ստրեսի մեջ ես, գնա մազերդ կառ է կտրի։ Ձեռ ես առնում։ Չէ։ Կամ Insta-ի էջը կարաս ջնջես, էլի բացես, էլի ջնջես, էլի բացես։ Ուй, թե մաման խի չհամաձայնվեց ռեստորանում անենք ծնունդը։ Երևի պապայի պահերով ա, գիտես։ Շող, բա չիմացար։ Ընկերներս զանգեցին Չինաստանից, ասում այդ հայ համայնքում պապային ինչ-որ տեսնող ա եղել, հագին էլ սպիտակ կոստ։ Երդվի։ Քո արև։ Նենց երդվի հավատամ, Հայկ։ Վայ, բաժանված հարսների արև։ Բա ինչ եք անելու։ Մի երկու օրից ես ու Սևակը գնում ենք Չինաստան։ Մի հատ գրկեղի։ Հանգստացի, թող լը շողը, քեզ ասել եմ քիչ կալացի շարժումներ արա։ Ոյ, կգժվեմ ես այսօր։ Всё, թող, ռեկոպա։ Ես քեզ չէի ասելու։ Արտուրիկս դրա համար եկա Ռուսաստանից, թե չէ ես եկող եմ вообще։ Բերեցի սիրան տա։ Հա, բերիշ։ Այդ սա Ռուսաստանի կլուբերից է։ Շատ շնորհակալ եմ։ Դե պայմանավորվեցինք 10,000։ Ձեզ call կանեմ, դոլարով կփոխանցեմ, լավ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Bye։ Սևակ, փաստորեն տան վարձը 10,000 դրամ էր, դու այսքան ժամանակ 20 դոլարից ավել իմ վրա փող ես աշխատել, ամոթ չես անում, ինձ խաբում ես։ Սևակ ջան, կներես։ Իրականում 10,000 էր, ես էի քեզ խաբել։ Ռուզան ջան, փաստորեն էսի, այս տանտիրոջ բարեկամն է, այսքան ժամանակ ինձ խաբել է, այս լակոտը։ Դու նայ քո աչքի առաջ։ Տես ինչ եմ անելու։ Դու նայ, նայ։ No, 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 Սևակ ջան, sorry, sorry, ես ուղղակի մտածեցի, դու ես ինձ խաբել։ Ամոթ քեզ, վայ, տակ տակացա քեզ մեղադրեցի, sorry։ Ռուզան ջան, ինչքան կարելի է sorry, sorry, տակացած է Ռուզա, կարելի է այդպես բան անել։ Դե, հիմա ինչ ասեմ, sorry։ Սևակ։ Ապրես։ Չես ամաչում, արա։ Ինչքան պետք է օգտագործես այդ երեխուն։ Հալա Սեյրան ջան, sorry։ Sorry։ Ոնց եք, ընկեր Նատա ջան։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, շնորհակալություն։ Ընկեր Նատա ջան, ձեր կեսրարը կորել է։ Ինչի՞ ում կեսրարը չի կորում, բայց ինչի եք հարցնում։ Երկու օր առաջ ձեր սկեսուրն էր եկել բարեկամիս տուն, ձեր սկեսրարի նկարներ ցույց տալի։ Դե այդ բարեկամս գուշակ է։ Լուրջ։ Հետո։ Այս երկու օր պետք է գա ձեր տուն Սամվելի էներգիան զգալու։ Լուրջ եք ասում։ Խնդրում եմ, էլի կասեք չգա, ես տենց բաներից վախենում եմ։ Այդ կինը լրիվ գժվել է։ Լավ, կփոխանցեմ իրեն։ Իսկ ուրիշ ինչ էր ասում։ Դե ասում էր, էս հարսս 10 տարի ա։ Լավ, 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 հասկացա, հասկացա ինչ էր ասում։ Երեխեք ջան, ինչ եք նկարում։ Նայեմ։ Թամարիկ։ Հա։ Այսօր ով ա գալու տուն։ Ոչ մեկ, մենակ մենք ենք լինելու ու Սաքո ենք։ Հեսի բա տատուտ ոսկեղենից ինչ կա։ Դե գյուղում ա, պետք է գնանք վերցնենք։ Ասի բայց տատիդ իսկականից չկա, չէ՞, ու ոսկեղենը քեզ է մնալու։ Այ դուրս արի, էլ չեմ դիմանում, ասում եմ։ Վայ։ Ադե արագացրու ինչ է վայ։ Ադե կացի մի հատ։ Մի քիչ էլ ասնի լինելու ա վայ վայ։ Հեր ինչ է։ Ահա մտել եմ ես դուրս չգալի, շողակը, դուրս արի։ Զզվացիր, ինչ ես ուզում։ Շողակդ հանգստացի մի հատ։ Ես գամ քո նմանի գլխին լինեմ, որ դու Իմ նմանի գլխին հեր կա։ Գնա աղջկադ գլխին տերեխի։ Լրիվ իր հոր քուրն է, լրիվ են կոն գնա մեռամ։ Սուրբ օրով քեզ մի քիչ զուսպ այ, աղջիկ ջան։ Սուրո ջան, իրան դրել է պապայի տեղը։ Շողակդ քեզ քանի անգամ ենք ասել, տես տղամարդու պես մարդկանց վրա մի հարձակվի։ Տղամարդու պես չի Սևակ, ես էմոցիոնալ աղջիկ եմ։ Թամարիկ անցի մազերս ֆենի։ Սաղոն ուղղել է, լուրջ եմ ասում։ Վեր կաց գնա Նատայի հետևից, հեսա հավաքվում ենք։ Մամաս գանում։ Մաման առանց մամա չենք հավաքվելու, հասկացանք, մաման գնացել է Վարսավիրանոց։ Մարդը մեկը։ Վերջը հետա, գյուղի տղերքով հավաքվեցինք, իջանք հենց հանդիպակաց առաջի ձորը։ Այ, ինչ քեֆ արեցինք, էդ ինչ քեֆ արեցինք, բան։ Կամաց, կամաց խոսում են։ Դե Խրամի ջան, կերած խմածներդ անուշ լինի, ծնունդդ մի անգամ էլ շնորհավոր, Սամո աղբորս էլ շուտ գտնենք։ Շնորհակալ եմ, Ռադիկ ջան, անչափ զգացված եմ։ Լավ, Ռադո ջան, մենք արդեն շուտով դուրս ենք գալիս, վայ։ Վայ, նստած ենք էլի այդ մարդը։ 11 անց է ժամը, այ մարդ։ Գնանք, գնանք, ժողովուրդ ջան, հələ պետք է գործով Ամերիկա խոսամ։ Վայ, նստած ենք էլի։ Այ քեր ջան, շատ ուշ է, թող էս մարդիկ գնան հանգստանան։ Հա դե նստած ենք էլի այ մարդը։ Ուշ ժամ ա, թե չէ թե սուրճ կառաջարկեի։ No, thank you, Նատա ջան, մենք արդեն գնում ենք։ Ռուզո ջան, նստած ենք էլի։ Դե էլի գնացեք, վայ։ Դե գնացին Գայան ջան, thank you, bye։ Մամ ջան, կճանապարհեմ։ Նստած էինք էլի այ մարդը։ Ոյ, հազիվ որ գնացին։ Նստել են չեն գնում։ Այդ հիմար հումորների երբ ես վերջ տալու։ Ձերդ կդրի մի հատ, սկսեց էլ ես ագրավը։ Դու ինչ ես։ Րոպե մեկ, նստած ենք էլի, նստած ենք էլի։ Լավ եմ անում, իմ քրոջ տունը չի։ Սենց ձեների պատճառով մարդու քունը փախնելու է։ Իմն էլ։ Դե որ քունն եք փախավ, մի հատ լավ առաջարկ ունեմ։ Եկեք այլ կերպ խաղանք։ Իմ ոտը ցավում է։ Դա ուղեղով են խաղում, քեռի ջան։ Բա իրանի չենք խաղացնում որ։ Ինձ էլ բացատրեք, ես էլ չգիտեմ։ Հա, հեսա թիմերը կընտրենք ու կբացատրեմ։ Հա։ Ես ու մաման մի թիմից ենք։ Սուրո։ Մարդը մեկը։ Всё։ Սևակ, չես խաղում։ Ես տես մանկական խաղեր չեմ խաղում։ Լավ։ Խաղը վարում եմ ես։ Կանոնները մի քիչ փոխած ենք խաղում։ Մի հոգին մի անգամ է պատասխանելու հարցին։ Հա դե հասկացանք, սկսի։ Լավ, ես եմ քաշում առաջինը։ Նատ, պատրաստ ես։ Կիսուրները հարսների հետևից ինչ են անում։ Բամբասանք։ Ապրես։ Սուրո, քո հետ եմ։ Կատու չէ այն մյուսը։ Կատու։ Սուրո խոսա։ Լրացավ։ Վայ Սուրո շուն։ Բա ասում է կատու։ Վայ բա պիտի հակառակը ասեիր։ Լավ, հիմա մյուս թիմն է քաշում, քեռի քաշի։ Քուր ջան, մեր գյուղի Համոյի աղջիկը։ Փնթի։ Մեծ աղջիկը։ Փչացած։ Ապրես։ 1-1։ Սուրո քաշի։ Խոսա, խոսա, խոսա։ Խոսա, արա։ Ամփերի, այն ինչ էլ խաղ եք գտել Սուրոյին։ Սուրո մտավոր մի բան ասա։ Ժամանակը լրացավ։ Լտտենամ ինչ էր գրած էլի որ չես կարում։ Ասենք ոնց կարելի է կուկուրուզը չկարենա բացատրել։ Լավ, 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 ես եմ բացատրում։ Սպասեք։ Օ, Սաքոյի մաման Անշնորհք։ Հայաստան, Ամերիկա բառերը միացնում ենք իրար, ինչ ա ստացվում։ Քրքրքորան։ Մոտիկ ես։ Ում հետ։ Վայ, բառն եմ բացատրում։ Քրքրքորյանը։ Քիմ Քարդաշյան։ Մոտիկ ես։ Հա, երանի չէր այ բալա։ Է, ժամանակը լրացավ։ Ոյ, ժողովուրդ, լավ էլի, ամերիկահայն էլ բառը։ Դու լավ չես բացատրում։ Դու լավ չես հասկանում։ Դե ձենդ կտրի։ Դու ձենդ կտրի։ Հանգստացեք։ Լավ իմ հերթն ա, վայ։ Քաշում եմ, Հայկ, ուշադիր։ Նայ, հարսանիքների ժամանակ ամենագեժ քսվածը ով ա։ Ամենագեժ քսվածը հարսնաքուր։ Մյուսը։ Քավոր կին։ Պրես։ Աղվան ջան, սրանք շատ լավ են խաղում։ Դավայ քուր ջան։ Մեր գյուղի Համոյի ախպերը։ Անասուն։ Չեմ հավատում։ Պապանա։ Մոտ ես։ Այ կնիկ խաղը չէ, հեռախոսիդ հետ է։ Չեմ խաղում, բալես, հեսա կխոսեմ, կհասկանաս ինչ եմ ասում։ Հաստատ գուշակն ա զանգում։ Վաղը սպասում եմ։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը զբամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։